Աշխարհի չորս ծակերում բնակվող սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Հանրապետության և Արևմտյան Հայաստանի հայության գոյատևումը դարերի վեր ցույց է տալիս աշխարհին հայության հզոր կամք ունենալը և հայիս հայեցի կերպարը, որը հազարամյակներից մեզ է հասցրել մինչև օրս։ Թերթելով պատմությանն անցնող 2017 թվականի էջերը, մենք ականատես եղանք բազում իրադարձությունների, որոնք եղան տարբեր տեսակների և որակների, իրադարձությունների, որոնք իրենց դրական և բացասական ազդեցությունն ունեցան համայն հայության վրա, ինչպես ֆիզիկապես, այնպես էլ հոգեբանորեն։ Սիրելի հայ ժողովուրդ, երկար ու ձիգ տարիների աշխատանքների շնորհիվ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը և Արևմտյան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը կատարում է հզոր և բազմաչարչար աշխատանքներ պետության գոյատևման և զարգացման համար։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառույցներում եղան բազում փոփոխություններ, բազում դրական գործունեություններ ծավալվեցին և օրենքներ ընդունվեցին, հիմնվելով մայր օրենքի վրա, որը Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է, ընդունված 09 մայիս 2016 թվականին։ 2017 թվականի ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդարանը 28 հոկտեմբերից մինչև 30 հոկտեմբեր կազմակերպեց առաջին գումարման 5-րդ նստաշրջանը։ Նստաշրջանի ընթացքում ներկայացվեց տարվա կատարված բոլոր աշխատանքները։ Նստաշրջանի ընթացքում ընտրվեց ազգային ժողովի խորհրդարանի նոր նախագահ։ Սակայն 2017 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառույցների համար դժվար տարի է։ Տապալման փորձեր կատարվեցին նախկին ղեկավարների կողմից։ Իդեմս նրանց ներկայացնում էին իրենց որպես ազգային որակի մարդ, բայց ներկայացրածը կատարած քայլերի բուն հակառակն էր, ինչը ցավալի հոգեբանական նստվածք թողեց հայության հոգու խորքում։ Սիրելի հայացք, աշխարհի տարբեր անկյուններում բնակվող տարագիր հայություն, ինչպես գիտենք, հայության համար եղան ծանր և անբարոյ պայմաններ, եղան նաև մարդկության համար անսպասելի անակնկալներ, սակայն հայազգը որպես բնիկ ժողովուրդ հայկական լեռնաշխարհում իր կայուն և կարևորագույն դերն ունի աշխարհում կատարվող իրադարձություններում։ Սիրելի հայրենակիցներ, 2018 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդարանը կազմակերպելու է հերթական ընտրությունները։ Համոզված եմ, որ 2018 թվականի ընթացքում կատարելու ենք բազմաթիվ աշխատանքներ Արևմտյան Հայաստանի Հանրապետության բարգավաճման ու Արևմտյան Հայաստանի հայության համախմբելու համար։ 2017 թվականի դեկտեմբերի 17-ից մինչև 2018 թվականի դեկտեմբերի 16-ը հայտարարվում է ռուսական հրամանագրի 100-ամյակը Թուրքա-Հայաստանում, Արևմտյան Հայաստանում։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը, Արևմտյան Հայաստանի կառավարությունը և Արևմտյան Հայաստանի խորհրդարանը ճանաչում են ռուսական հրամանագիրը, հրապարակված 1917 թվականի դեկտեմբերի 29-ին որպես առաջին պետական իրավաբանական գործիք, որն ընդունված է ինքնիշխան Ռուսաստանի կողմից, որը հանդիսանում է անտանտի անդամ Ռուսաստան, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա պետությունները, որոնք ընդունում են հայերի ինքնորոշման իրավունքը մինչև նրանց անկախությունը։ Աշխարհի տարբեր անկյուններում կատարվելու են բազմաթիվ միջոցառումներ ռուսական հրամանագրի 100-ամյակի կապակցությամբ։ Սիրելի հայրենակիցներ, արդեն թևակոխեցինք 2018 թվականը, տարի, որը հավատարմության և բարության տարի է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, սրտանց
Շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Տոնի կապակցությամբ։ Ցանկանում եմ, որ 2018 թվականը լինի հայազգի համար առողջության, հաջողության, միասնականության, բարեկեցության, համերաշխության, սիրո և միաբանության տարի։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի Արևմտյան Հայաստանում բնակվող հայեր, կոչ եմ անում բոլորին համախմբվել և հզոր կեցությամբ ու կայունությամբ հզոր ոգու կանչով համալրենք Արևմտյան Հայաստանի քաղաքացիության շարքերը, մասն կազմենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական բոլոր կառույցներին և միասնական կերտենք հզոր հայրենիք։ Թող որ 2018 թիվը բոլորիս համար լինի նորանոր հաջողությունների տարի, նորանոր բարգավաճումների տարի, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Մենք հզոր ենք և մեծ ուժ ենք միասին։